Ժեստերի լեզվի թարգմանիչ խուլծնողներ ունեցող երեխաները այլ ընտրանք չունեն, որ իրենք ուղղակի դառնում են ժեստերի լեզվի թարգմանիչներ կյանքի բերումով։ Կյանքը բերում կանգնացնում է իրենց այն ասպարեզ, որ իրենք ստիպված պետք է լինեն ժեստերի լեզվի թարգմանիչներ։ Հարցը թե հետագայում իրենք ինչպիսի ճանապարհ կընտրեն, կշարունակեն այդ ճանապարհը, թե ուղղակի ուրիշ այլ ճանապարհ կընտրեն, այսինքն դες նաև կա Աստծո նախախնամությունը, նվիրյալները դառնում են ժեստերի լեզվի թարգմանիչներ, օրինակ փոքրուց ես միշտ անverջ խուսափել եմ, չգիտեմ որ տարիքից, բայց այդ փոքր ժամանակ ես հասկանում եի, որ ժեստերի լեզուն ինձ խանգարում է, շատ խանգարում է, ժեստերի լեզուն ուղղակի տառապանք էր իմ համար ու ես ուզում էի հասկանալ, թե ինչի հենց ես, ինչի հենց իմ մաման է խուլ, ինչու հենց իմ մաման պիտի չլսեր։ Ես կանգնում էի երկար ժամանակ ու փորձում էի ասում մամա, ես մոտենում էի մամայիս հեռվից ու հետևից գալիս ու ասում էի մամա ու ուզում էի հասկանալ, թե ինչի ինքը չի լսում, բայց որոշակի տարիք անց ես հասկացա, որ ինքը չի լսում ու ես պիտի իր հետ ձեռքերով խոսեմ, ժեստերի լեզվով խոսեմ։ Խնդիր չէր, սկզբնական շրջանում այդ չէր խանգարում, բայց հետագայում, երբ որ դիդակտական տարիքում հասկանում էիր մարդկանց այդ ազդակները շրջապատի, արդեն ոնց որ գալիս է մի տարիք, որ դու հասկանում ես, որ ինչ որ մի բանով դու տարբեր ես, այստեղ տարբեր ես, այնտեղ տարբեր ես, գնացիր խանութ տարբեր ես, ինչ որ բան փոխանցելու առումով տարբեր ես, ծնողական ժողովին տարբեր ես, ամենտեղ դու զգում ես այդ ամեն ինչը, որ հա տարբեր ես, բայց հետո գալիս է անverջ հարցեր են, ու այդ հարցերի պատասխանները դու չունես, կյանքում տալիս ես, ոչ մեկը չի կարող պատասխանել, հետո գալիս է մի տարիք, շատ 40 տարեկանում դու նոր այդ բոլոր հարցերի պատասխանները ստանում ես, դու հասկանում ես, որ դու լիարժեք տրողն ես մի հրաշք մշակույթի, որը դարերից է եկել, հրաշք մի մշակույթի, որը ուղղակի սնում է մարդուն, մի այլ աշխարհ է, ինքը մի այլ մոլորակ է, հեքիաթներով, ծաղիկներով, թիթեռներով, մի այլ մոլորակ է, մոլորակի մեջ, չգիտեմ, որը կապ ունի գետնի, հողի ու կապ ունի տեզերքի հետ, որ դու ապրում ես այդ հրաշք աշխարհում ու փառք ես տալիս Աստծուն, ճիշտ է հաճախ արցունքներ կան, բայց այդ արցունքը, չգիտեմ, ես միշտ ասել եմ, արցունքը Հիսուսի անկեղծությունը Հիսուսի արցունքներն են։ Ու այդ արցունքները մենք ստանում ենք, երբ որ հոգուց գալիս է այդ արցունքը, դու ոնց որ այդ արցունքները թափելով, դու ավելի վճիտ ու պարզ ես դառնում, դու բոլոր հարցերիդ պատասխանները գալիս են, քո աչքի առաջ, կյանքը տալիս է, էսել, ու դու ֆիքսում ես, դու ասում ես, էս էլ հասկացա, բերում կյանքը շարում է քո առաջ, բոլոր հարցերը։ Տեսեք, ծաղիկը, որ աճում է հողի մեջ, մենք որ ծաղիկը նայում ենք, մենք չենք զգում, որ ծաղիկը հողին է կպած, մենք տեսնում ենք ծաղիկի սիրունությունը, մենք ասում ենք, վախ, այս ինչ սիրուն ծաղիկ է, նայում ենք իր բաժակին, իր այդ սիրուն միջի առեջկներին, ինքը ինչ գույն ունի, բայց մենք չենք հասկանում, որ հողն է իրան սնել, այտենց ինձ սնել է խուլերի աշխարհը։ Այդ այնց խուլեր աշխարհային հողն է, որտեղ ես սնվել եմ, որտեղ ես ստացել եմ ամեն ինչ, այդ հանքային նյութերն եմ ստացել, այդ չգիտեմ, ամեն ինչը, այն ինչ որ կա հողը կարա տա ծաղիկին, ես ստացել եմ այդ ամեն ինչը։ Ու ես այսօր կամ, ես այսօր գոյություն ունեմ, ես այսօր արարում եմ, ապրում եմ այդ աշխարհում ու եթե ես նորից ծնվելու լինեի, ես կասեի, որ ես նորից կուզեի ծնվել նույն աշխարհում, ունենալ նույն ծնողները ու նույն բնակավարում, կընտրեի նույն ճանապարհը, թեկուզ շատ մեծ դժվարություններով, արցունքներով, ցավով, տառապանքներով, բայց շնորհակալ եմ Աստծուն, որ միշտ իմ կողքին եղել են մարդիկ, ես այսօր խոնարհումով պիտի հիշեմ իրենց, բոլոր այն մարդկանց, ովքեր կողքիս են եղել, կապ չունի, բոլոր այն մարդկանց, ովքեր եղել են իմ կողքին, ինձ որպես ընկեր, հավասար կանգնել են իմ կողքին, հավատացել են, ամենակարևորը, հավատացել են մեզ, խուլերիս, հավատացել են ինձ ու թևանցուկ մենք քայլել ենք առաջ։ Փառք Աստծո, այսօր էլ ունեմ այդպիսի մարդիկ կան այսօր իմ կյանքում, որ իրենք չեն հասկանում, որ իրենք պարզապես իրականացնում են իմ երազանքները։ Հերթով, այսինքն մատերի վրա հերթով, մինչև այսօր իմ երազանքներն են իրականացնում։ Ու այսօր ժեստերի լեզուն մեծ քայլարշավի է ելել, մեծ հաղթական, մեծ քայլարշավի թափով։ Ես մի հատ ոտանավոր ունեմ,
գրել եմ, ես ինքս տարիներ առաջ, ես իմ երևի 13 թվականին եմ գրել, որ դու կգաս հեռվից, հպարտ ու խրոխտ, քեզ կհավատան, կկարճեն քեզնից։ Կգա մի ժամանակ, որ բոլորը կհասկանան, որ առանց քեզ ժեստերի լեզու հնարավոր չի, դու մայրերի, տատերի հույս, ապավեն, ծնողների, երեխեքի մշակույթ, կենցաղ, չգիտեմ, ամեն ինչ հրաշք մի ոտանավոր է, որը եկել է հոգուս խորքից ու մինչև հիմա ինքը զնգում է այն մեջ, ինքը ապրում է այն մեջ, ուղղակի ապրում է։ Այդ մշակույթն է, այդ երեխեքի աչքերը, անվերջ իրանք իմ հետ են, անվերջ։ Ես մոռանում եմ ամեն ինչ, ես մոռանում եմ ես ով եմ։ Երբ որ ես դասա process-ի մեջ եմ, այդ դասի կատարման, այդ ընթացքն է, երբ որ դու պիտի փոխանցես, այս ամեն ինչը պիտի փոխանցես ժեստերի լեզվով, ես մոռանում եմ ես որտեղ եմ, մոռանում եմ ժամանակ, մոռանում եմ տեղ, տեսնում եմ իրանց աչքերը, տալիս եմ ու ես անվեր, եթե ես չեմ տալիս, չկան դասերը, ես ցամաքում եմ, ես սմքում եմ, ես վերջանում եմ, երբ որ ես տալիս եմ, իրանցից ստանում եմ լիքը, երբ որ ես տալիս եմ, իրանք ինձ կրկնակի ու եռակի են տալիս, ես մենակ եմ, ես տալիս եմ, ու ինչքան մարդ կա, ես այդքան իրանց աչքերի միջից ստանում եմ վերևից, ստանում եմ հողից, ստանում եմ իրանցից, ու լիքը իմ մեջ լցվում են, ու ես պատրաստ եմ անվերջ խոսելու ժեստերի լեզվով, ու ես չեմ հոգնում։ Երբեք չեմ, ես ինքս էլ եմ զարմանում, ինձ ասում են հոգնեցիր, չեմ հոգնում, անկեղծ եմ ասում։ Ու երբեմն եղել է ժամանակ, որ ես ինքս էլ փաստել եմ, թե ոնց թե ես չեմ հոգնում։ Ոնց կարելի է այսքան ոտքի վրա աշխատել 6 ժամ, 7 ժամ, 10 ժամ ու չհոգնել։ Իրոք ես չեմ հոգնում։ Այս ֆանտաստիկ է, բայց հրաշք է։ Դուք ինձ խնդրում եք, որ ես ներկայացնեմ խուլերի աշխարհը։ Խուլերի աշխարհը մի հատ թափանցիկ գունավոր մի հատ մեծ մոլորակ է։ Այդ մոլորակի մեջ լիքը անկեղծություն կա։ Ամենաառաջինը ինչ կա, ինչ գոյություն ունի, անկեղծությունն է։ Ես ուզում եմ հարցնեմ, երբ որ դուք ինքներդ ձեր հետ մենակ եք մնում, մենակ այդ ժամանակ եք, չէ՞ անկեղծ։ Լսողները միշտ փակ են, միշտ դիմակավորված են։ Լսողները վախենում են անկեղծ լինել։ Խուլերի աշխարհի ամենամեծ հարստությունը այդ անկեղծությունն է։ Մեր աշխարհը չի վախենում անկեղծ լինելուց։ Ինքը չի վախենում իր սերը տալուց, իր սերը սփռելուց, իր հոգու, չգիտեմ, նաև ինչի՞ չէ, նաև վրդովմունքը, նաև այս պայքարը, ընդվզումը, անկեղծ է, ամեն ինչը անկեղծ է։ Լեռները ոնց են։ Խուլերը լրիվ բնության այդ արարումին, բնության երևույթներին համարժեք են։ Իրենք կարող են ընդվզել, իրենք կարող են կայծակ լինել, կարող են անձրև լինել, կարող են ձյուն լինել, խուլերը կարող են ցեղ լինել, խուլերը կարող են հող լինել, այդ հողը կարող է չորանա, ճահիճ դառնա, այսինքն այն ինչ կատարվում է բնության բոլոր երևույթները խուլերի աշխարհի մեջ են։ Մենք արհեստական ոչինչ չունենք։ Մենք սիրում ենք, ասում ենք սիրում ենք։ Մենք չարենք, ասում ենք մենք չարենք։ Մենք ասում ենք, մենք փաստում ենք այն, ինչ որ կա։ Անկեղծությունը այնպեսին, ինչպեսին որ կա։ Մենք նաուշնիկներ չենք հագնում։ Ու գիտեք, ամենակարևորը լռության մեջ է ճշմարտությունը։ Եթե դուք ճշմարտություն եք, լռության մեջ սուտ չկա, լռության մեջ ճշմարտությունն է։ Ու լռության մեջ է, որ մարդը, երբ որ այս աղմուկը ինքը վերացնում է, լռությունը, երբ որ մարդու հոգու մեջ աղմուկը չկա, դու նոր այդ ժամանակ փորձում ես ընկալել։ Դուք լսում եք բառերը, պիտի լսեք մի քանի բառ իրար հետևից, որ միտքը հասկանաք, ընկալեք։ Իսկ մենք անմիջապես ժեստերի լեզվով տեսնում ենք պատկերն ու արձագանքում ենք։ Խուլերի աշխարհը սրանով է, լռության աշխարհի, թվում է թե լռության աշխարհի մեջ։ Ուղղակի մեր աշխարհի մեջ աղմուկ չկա։ Մեր աշխարհի մեջ ամեն ինչ իր տեղը դրված է։ Այդ աղմուկը, այդ քաոսը, որ դուք անverջ վազում եք, դուք ինչ որ մենք էլ ենք վազում, բայց այդ մեր վազելու մեջ ճշմարտություն կա։ Ես չգիտեմ, ինձ հասկանում եք թե չէ, ես չգիտեմ ճիշտ եմ խոսում թե չէ, բայց այդ մեր վազքի ու ձեր վազքի մեջ լրիվ տարբերություն կա։ Մենք լրիվ այլ քերականությամբ ենք խոսում։ Երբ որ ես ամեն ինչը փորձում եմ վերածել հայերենի,
Երբեմն Մարիայի հետ խոսում եմ, ասում է, «Էս ոնց, էս ասում եմ, ես ժեստերի լեզվով եմ մտածում»։ Հիմա ես որ ձեր հետ խոսում եմ, ես ժեստերի լեզվով եմ մտածում։ Իմ մոտ ժեստային պատկերներ են, այդ ձեռքեր են սենց օդի մեջ։ Ձեռքեր են, մտքեր են, ժեստեր են, ամբողջ ժեստեր է։ Ժեստերի, ձեռքերի, թրթիռների, թիթեռների, ծառերի սոսափյունը, այդ ամեն ինչը բնությունն է իմ աչքի առաջ։ Ես փորձում եմ այս ամեն ինչը վերածել բառային խոսքի։ Ես չգիտեմ, կարողանում եմ քերականորեն լիարժեք ավարտել իմ միտքը թե չէ, բայց անկեղծությունը ամենաառաջին հարստությունն է, որ ունի խուլերի աշխարհը։ Երկրորդը լռությունն է։ Լռությունը ու անկեղծությունը իրար կպած ինչ է լինում, առանց աղմուկի ճշմարտություն։ Իսկ ճշմարտությունը ի՞նչն է։ Հիսուս ասեց, ես եմ ճշմարիտը։ Այսինքն Հիսուս ներկա է մեր կյանքում։ Հիսուսի, Քրիստոսի ներկայությունն է մեր կյանքում։ Քրիստոս անվերջ ներկա է մեր կյանքում։ Ու ժեստերի լեզուն Աստծո պարգևն է։ Եթե դուք պատկերացնում եք խուլը չլսի, ու ժեստերի լեզուն որտեղից։ Մեր թվարկությունից առաջ ամենասկզբից ժեստերի լեզուն է եղել, հետո խոսքն է եղել։ Այսինքն Աստծո պարգևն է, ամենաառաջին լեզուն է, կներեք այդպես կասեի։ Մարդկության առաջին լեզուն է ժեստերը։ Ամենաառաջին լեզուն։ Եվ նաև, երբ որ աղավնին եկավ կանաչ ոսկը բերանին, ինքն էլ է ժեստ։ Ինքն էլ, առաջին է, աղավնի։ Նայեք ինչքան սիրուն էր աղավնի, հրաշք է ինքը, հրաշք, սպիտակ, սիրուն, խաղաղության աղավնի։ Խաղաղություն նշանակում է Աստված որդի Սուրբ Հոգի։ Հրաշք են, երբ որ ես ժեստեր արև, տեսնում եք, ես այս կլորն է արևի, սրանք ճառագայթներն են, արև, երբ որ լույսն են, լույս, արև, գարուն, հրաշք են ժեստերը, երբ որ դու ապրում ես ժեստերով, դու զգում ես, ժեստը զգում ես ամբողջ մարմնով, դու զգում ես ձեռքերով վերցնում ես, մարդը կարա առանց ձեռքերի ապրի, ես հարցնում եմ, առանց ձեռքերի, մարդը արարում է ձեռքերով, մարդը վատ բաներն է անում ձեռքերով, բայց ավելի շատ մարդը հակված է լավ բան անելու, հողը մշակի, առանց ձեռքերի կարա հող մշակի, կարա հողը ջրի, չի կարա։ Կարա ինչ-որ մի բան պատրաստի, Նոյը նավը ինչով պատրաստեց, ձեռքերով պատրաստեց, ցանկացած բան Աստված մարդու մեջ եթե ուզում է տնի ձեռքերով է, ձեռքերով աղոթում ենք մենք, ձեռքերով փառք ենք տալիս, ձեռքերով խնդրում ենք, ամեն ինչ ձեռքերի միջոցով է լինում, առանց ձեռքերի, այս ափը, այս միջնակետը, այս ինչն է, գիտես, այս Հիսուսի Այն որ մենք փրկվեցինք բոլորս, այս Հիսուս ժեստն է։ Երբ որ այս ձեռքի ամենակենտրոնը պատահական էր, պատահական չէ որ Հիսուսին հենց ափի մեջտեղից մեղեցին։ Հենց այս Հիսուս ժեստն է, այս ափը ամենակարևորն է մեր կյանքում։ Ձեռքերը ամենակարևորն է։ Հաշմանդամ ժեստը սա է։ Մենք հաշմանդամ չենք։ Մենք խուլը հաշմանդամ է դառնում այն ժամանակ, երբ որ իրեն արգելում են խոսել ժեստերի լեզվով, երբ որ ինքը ձեռքեր չունի։ Այո, ես լսող խուլ եմ, այո, ես ավելի շատ խուլ եմ, չգիտեմ, եթե ես ուշադիր լինեք, երևի էլի, չգիտեմ, ես ասում եմ մենք խուլերս, երևի ես ասում եմ մենք, որովհետև, գիտեք, ես խուլերի կարկառուն ներկայացուցիչն եմ, այն մարդն եմ, ով խուլերի խնդիրները, նաև հաղթանակները կարա բարձրաձայնի, նաև իրենց մշակույթին վերաբերվող շատ բան կարող է բարձրաձայնի, այսինքն ասելիքը ներկայացնի։ Ես իրենց մշակույթի կրողն եմ, իմ մայրենի լեզուն է ժեստերի լեզուն, ինչպես եւ իրենց մայրենի լեզուն է։ Ես առաջին անգամ, երբ մայրս խոսել է իմ հետ, ասել է պուպուշ աղջիկ, բարի աղջիկ, արի հագի, արի կեր, անկարգություն չի կարելի, պետք է խելոք մնաս։ Այսինքն այս ամեն ինչը ես վերցրել եմ ժեստերի լեզվով, ինքն ինձ սովորեցրել է խնձոր, առաջին բառերս ես, առաջին դեռ բառը չասած ես ժեստերով եմ խոսել։ Ես խուլ եմ, ոնց որ խուլերն են։ Խուլերը փոքրուց խոսում են ժեստերի լեզվով։ Ոչ գուցե ոչ մաքուր գրական ժեստերի լեզվով, բայց ժեստերի լեզվով։ Նայեք, ես լսող խուլ եմ նաև այն առումով, որ շատ լավ եմ հասկանում այս աշխարհը։ Ես չգիտեմ լավ է թե վատ, ես չգիտեմ բարեբախտաբար թե դժբախտաբար, բայց իմ համար
մեծ հարստություն է սա, հպարտ եմ ես, հպարտ եմ, որ կարող եմ ես հրաշք մշակույթի, հպարտ եմ, որ ես կարող եմ դառնալ իրանցից մեկը, ժամանակին չէ, ժամանակին ամաչել եմ, գլուխս շատ եմ թաքցրել, փախել եմ, շատ, իհարկե հիմա այդ ամեն ինչը կոմպենսացվում է ժեստերի լեզվով, երգերով, պատարագի թարգմանությամբ, երբ որ ես եկեղեցում պատարագ եմ թարգմանում, հպարտ եմ, որ մարդիկ նայում են, որ խուլերի աշխարհը պատարագը կարող է թարգմանվի խուլերի համար, ու ես հպարտ եմ, որ այո, ես լսող խուլ եմ։ Ուրեմն SNG երկրների, ԱՊՀ երկրների բոլոր ժողովուրդները խոսում են համարյա նույն լեզվով, բայց առանձնանում են նաև իրենց ազգային բառապաշարով։ 90-ական թվականներից աշխարհում սկսեցին հետազոտել ժեստերի լեզուն, Աշխարհի խուլերի ֆեդերացիայի նախաձեռնությամբ շատ մեծ աշխատանքներ են տարվում Անգլիայում, Դանիայում, սկանդինավյան երկրներում, ընդհանրապես Եվրոպայի բոլոր երկրներում շատ մեծ թափ է զարգացած է Շվեդիայում նույնիսկ լսողների դպրոցում ժեստերի լեզու են սովորում որպես երկրորդ լեզու, ոստիկանական բաժանմունք կա, որտեղ ոստիկանները լրիվ խուլեր են, իրենք երբ որ բռնում են խուլ, այսպես ասած, վարորդի կամ մեկով խախտել է օրենքը, իրենով զբաղվում է խուլ ոստիկանը։ Սա մեծ առաջընթաց է, աշխարհում գոյություն ունի միջազգային ժեստերի լեզվի բառարան, որը կոչվում է Ժեստունո, 1500 ժեստից բաղկացած միջազգային ժեստերի լեզվի բառարան է, որը օգտագործում են համաժողովներով, քանի որ ՄԱԿ-ի անդամ է Աշխարհի խուլերի ֆեդերացիան, նաև մենք որ այնտեղ էինք Ֆինլանդիայում, բոլորը հավաքվում էին տարբեր երկրների, միջազգային ժեստերի լեզվով էր տեղի ունենում ինֆորմացիան, որ փորձում էին փոխանցել։ Այնքան հետաքրքիր էր, անկեղծ ասած, հենց այդ տարիքում ես հասկացա, որ ես շատ բան չէի հասկանում, 40-ից անց նոր ես հասկացել եմ ես ով եմ, որ ես այդ հրաշք մշակույթի կրողն եմ, որ գոյություն ունի միջազգային ժեստերի լեզու եւ այլն։ Հայերենի ժեստերի լեզուն Հայաստանում թափ է տրվել 2000 թվականից, մինչ այդ Վաչական Խալացյանն է փորձել մեր այբուբենը, ռուսերենի այբուբենն է, Վաչական Խալացյանը փորձել է մեր հայկական տառերը, որ չկան Ռուսաստանում, նույն տառերն են, A, B, G, D, E, Z, կան այնտեղ E, մենք E ունենք, E ունեն իրենք, մենք T տառը կա, մենք իրենք չունեն, մենք ունենք T, C, T, C, H, եւ ունենք այնտեղ նաեւ ունենք Ը, իրենց եռին մեր Ն է, այսինքն փորձել է Վաչական Խալացյանը համադրել այն տառերը, որոնք որ չկա ռուսերենի այբուբենն է, այբուբենում փորձել է համադրել այն մի քանի տառը, որոնք որ այսինքն համադրել է այբուբենը, սարքել է լիարժեք այբուբեն, որով մենք կարող ենք հիմա երեխաներին ուսուցանել, մեծ գործ է արել, նաև սուրդո մանկավարժության ֆակուլտետն է բացել, մի խոսքով մենք ունենք նվիրյալներ, ում անունը պիտի հիշվի, ու մենք այսօր հիշում ենք։ Ես արդեն ասեցի այդ մասին, որ այդ էներգիան վերցնում եմ իրանցից, գիտեք, չգիտեմ, գուցե չեմ ուզում հպարտ թվալ, ինքնակող թվալ, Աստված է այդ ինձ տալիս, ես հողից եմ ստանում, նաև ստանում եմ վերևից։ Ես այդ պահին անում եմ բաներ, որ ես չգիտեմ, որ դրանք պիտի անեմ։ Ես այդ պահին իրենց հետ ես անվերջ սովորում եմ իրանցից։ Անվերջ իմ դպրոցը, իմ հոգու դպրոցը, իմ հոգու աշխարհը իրանցն է։ Ես իրանցից յուրաքանչյուր երեխայից, յուրաքանչյուրի, նույնիսկ ամենաանընդունակ երեխայից ես սովորում եմ։ Իմ հաջողության գրավականը խուլերն են։ Իմ դպրոցը իրանցից է։ Իրանց հետ կապված, իրանց մշակույթի դպրոցն է։ Ոչ մի համալսարանում, ոչ մի բուհում, ոչ մի ուսումնական կրթական համալիրում ես չէի կարողանա սովորել այն, ինչ որ ես սովորել եմ խուլերի դպրոցում։ Խուլ երեխաների, խուլ աշակերտներից անվերջ սովորում եմ մինչև այսօր։ Իմ տարիքը այն տարիքն է, որ մարդիկ արդեն
պիտի մարդիկ մտածեն, որ վերջ ես արդեն սովորելու բան չունեմ։ Ես անverջ սովորում եմ։ Ես անverջ իրանցից ստանում եմ այն էներգիան, անհատնում էներգիան։ Աստված ինձ այնքան շնորհ է տվել, ես շնորհակալ եմ։ Ես չգիտեմ, փառաբանում եմ առավոտը իրիկուն, ես այնքան շնորհակալ եմ Աստծուց, որ ինքը ուղղակի ինձ ձեռքերի մեջ, ես խոսելու ընթացքում ես ստամ, ես անվեր այս շարժումներից ես վերցնում եմ, քաշում եմ ինձ այդ էներգիան։ Ես չեմ հոգնում։ Ես առավոտից կարող եմ պատարակը թարգմանել, ժեստերի լեզու սովորացնել լսողներին, ժեստերի լեզվի երկլեզու հասանել խուլերի համար, իրիկունը քարոզ թարգմանել։ Առավոտ 9-ից ես կարող եմ թարգմանել մինչև իրիկունը 9-ը։ Հավատացեք ու ես չեմ հոգնում։ Ես այս ոչ թե ասում եմ, ես ինքս էլ եմ զարմանում անկեղծ ասած։ Առաջ զարմանում էի, հիմա չէ, որտեվ այս իմ համար էլ է հարց եղել։ Բոլորն ասում են, իմ երեխեք ինձ ասում են, մամա, տունն ես մնացել, որ հոգնել ես, տունն ես մնացել։ Երբ որ ես աշխատանքի եմ, ես չեմ հոգնում։ Ու ես շնորհակալ եմ բոլոր այն մարդկանց, ովքեր իմ կողքին են։ Այսօր իմ կողքին են։ Այսօր այս պահին իմ կողքին են։ Ես շնորհակալ եմ իրանց, խոնարհվում եմ իրանց նվիրումի սիրո առաջ իրանց մարդ տեսակի համար, որ այսօր իմ կողքին են ու իրականացնում են իմ բոլոր երազանքները։ Իրանք գուցե չեն ֆիքսում, գուցե չեն փաստում, բայց այն երազանքներ, ես լիքը երազանքներ ունեմ էլի։ Լիքը, որոնք պիտի իրականացնեն։ Ես դեռ պիտի արարեմ, դեռ պիտի թռնեմ տիեզերք։ Ես գիտեմ, որ Աստված շատ սիրում է մեզ, խուլերիս։ Ես գիտեմ, որ մենք Աստծունն ենք։ Մենք շատ լավ գիտեմ, որ մենք Աստծո փառքի համար ենք։ Ու լսողների աշխարհը այնքան բան ունի սովորելու մեզնից։ Ես գիտեմ, որ Աստված խուլերին ստեղծել է, որ լսողների աշխարհը քայլ անի դեպի մեզ ու բացահայտի իր անձը, իր։ Դե աշխատանքի պահով կարող եմ էլի ասել, որ գործատուն վստահություն չունի խուլ մարդու, խուլ հաճախորդի, խուլ աշխատողի, որպես աշխատող ինքը չի վստահում։ Ու նաև ինքը խնդիր ունի, ինչքան էլ որ ինքը գործատու է, այստեղ ինքը հավասարության մեջ պիտի մտնի, ինքը պիտի փոխանցի, այս կարելի է, այս չի կարելի, այսպես պիտի անես, այսպես նաև խրատելու, նաև պահանջելու առումով հաղորդակցման խնդիր կա, դրա համար իրենք խուսափում են վերցնել։ Պիտի ծանոթ լինի կամ գործատուն պիտի լինի, գործատուն պիտի ունենա խուլ երեխա կամ բարեկամ, որ ինքը կարողանա ծանոթ լինի, որ ինքը կարողանա վերցնի խուլերին աշխատանքի։ Այսօր ցավոք լսողներն էլ այդպես լսողների համար էլ է խնդիր աշխատանքը, բայց խուլերը առավել եւս խոցելի են, որովհետեւ եթե լսողը կարող է ունենալ մի բան գնալ, պայքարել, ունենալ աշխատանք, խուլը զրկված է այդ հնարավորությունից, ինքը հենց սկզբից ասում է, ինձ չեն ընդունի, որովհետեւ ես խուլ եմ։ Ցավով ասում է, ես խուլ եմ, ինձ կմերժեն, ես խուլ եմ, ինձ կմերժեն։ Ես շատ է եղել այն ժամանակ, երբ որ ժեստերի լեզվի թարգմանիչ էի աշխատում խուլերի վարչությունում, շատ եմ գործատուների հետ կռիվ տվել, խնդրել եմ, ասում է այ սիրելիս ասում է, բայց իրա հետ ոնց խոսամ։ Ես ասում եմ, կարիք չկա որ դու խոսես, դու ինձ զանգի, ես կգամ քեզ կթարգմանեմ, ասում եմ, ամեն պահի ոնց, ասում եմ, ամեն պահի ինձ զանգի, ես կգամ, ես կթարգմանեմ, խնդրում եմ, օգնի իրան, թող ինքը օգնի, մի հատ փորձի, մի հատ լավ, չես ուզում շանս տաս, հնարավորություն տուր, գուցե դու կկարողանաս, շատ լավ մասնագետներ են։ Այսօր գիտեք մարդիկ սովորել ասենք վարսահարդարություն, մատնահարդարություն, որը որ բանը չունի այդ ավելի քիչ է շփումը, պիտի գնա գլուխը կախ մատները հարդարի, տանում դնում է, ասում է, էս եմ ուզում, այդպես ունենք, բայց քիչ են։ Այսօր դպրոցում կա վարսահարդարություն, կա կոշկագործություն, աշխատանքի ուսուցման դասեր ունենք, փորձում են, ամեն ինչ փորձում է այսօր դպրոցարանի, որ իրենց սարքի մասնագետներ, որ իրենք կարողանան այդ վարսահարդարության մեջ գոնե կարողանան իրենցը ունենալ։ Այս երևի նոր ուսումնական տարում, չգիտեմ, շատ մեծ չեմ ուզում առաջ ընկնել, երևի այդ մասին կխոսի մեր դպրոցի տնօրենը, Լուսնե Բաբայանը կխոսի, ես գիտեմ, որ այսպես թևերը քշտած շատ մեծ եռանդով թող Աստված օրհնի, պահի, թույլ տա իրեն արարելու,
ստեղծագործելու, որովհետև շատ մեծ պլաններ ունի խուլերի հետ կապված այդ աշխատանքի հարցով մանավանդ, տեսնենք ինչ կլինի, հուսանք, ես հավատում եմ։ Ես հավատում եմ, որ կգա մի ժամանակ, որ խուլերը լսողների հասարակությունը ընդառաջ կգա կսովորի ժեստերի լեզուն, ոնց որ հիմա ամբողջ հայ ազգը սովորում է անգլերեն, իմ միակ մնացած երազանքը այն է, որ հասարակության 50%-ը սովորի ժեստերի լեզու։ Սիրելի լսողներ, իմ երազանքը իրականացրեք։ Ես հավատում եմ, ես հույս ունեմ, որ դուք փողոցում տեսնեք խուլ մարդու, համենայն դեպս տարրական ժեստերով կարող եք շփվել իր հետ ու կարող եք խոսել, հարց տալ ու ստանալ ձեր հարցի պատասխանը։ Ուղղակի իմ երազանքն է, որ մենք էլ ամեն ինչ դրսին ենք նայում, եկեք մենք էլ, որ լսողների դպրոցում, հանրակրթական դպրոցներում դասավանդվի ժեստերի լեզու, փոքր տարիքից, որ երեխաները հարգեն խուլ երեխաներին, շատ բան է փոխվել։ Ես շնորհակալ եմ, ես խոնարհվում եմ այսօր հասարակության առաջ։ Իրոք խոնարհվում եմ, մեծ քայլերով իրենք առաջ են գնում, մեծ քայլերով, բայց խնդրում եմ, խուսափեք սխալ ժեստերի լեզու օգտագործելուց։ Կարիք չկա երկու ժեստ իմանալուց հետո ասել, որ ես տիրապետում եմ ժեստերի լեզվին։ Խնդրում եմ, ուղղակի խնդրում եմ, մի աղտոտեք, մի փչացրեք, մի աղավաղեք այս հրաշք լեզուն։ Ուղղակի տքնեք ու դուք չգիտեմ, շատ հեշտ կսովորեք, ուղղակի սիրեք, պահեք, փայփայեք, ոնց որ հայրենն է, ինքը ոսկեղենիկ է, ինքը հրաշք է, սովորեք ու փորձեք օգնել եւ աշխատանքի հարցում, կտեսնեք, որ դուք օգնեցիք ու նաեւ օգնություն ստացաք, դուք կբացահայտեք երկկողմանի, ինչպես հողի մեջ ծաղիկը ծերն ընկավ հողի մեջ աճեց, դուք կընկնեք խուլերի աշխարհի մեջ, դուք կաճեք, խուլը ընկավ ձեր մեջ, ինքը կընկնի ու կաճի, հող, երկինք, արև, այս ամբողջության մեջ, այս բնության ամբողջության մեջ, այս ամբողջ մոլորակի մեջ դուք կլնեք մի ծաղիկ խուլերի աշխարհում, խուլերը կլնեն մի ծաղիկ ձեր աշխարհում։ Ու սիրեք, ջերմացրեք իրար, անվերջ սիրեք, սերն է, որ պիտի փրկի այս աշխարհը, սիրեք, երբեք, ձեզ կվիրավորեն, դուք սիրեք, ձեզ կսիրեն, դուք սիրեք, ձեզ չեն սիրի, դուք էլի սիրեք, ուղղակի սիրեք ու սիրեք, սերը աշխարհի ամենահզոր զենքն է, սերն է արևը, սերն է կյանքը, սերն է ամեն ինչի մեջ, դուք այն ամեն ինչին ինչով սիրով կնայեք, ամեն բանի մեջ սեր փնտրեք, այն ինչի մեջ սիրով կնայեք, ինքը շուտ կգա ձեզ սիրով կնայի, մեր աշխարհը ձեզ սիրով է նայում, մի հատ մեծ սրտիկ է, այստեղ մի հատ մեծ սրտի, այս ամեն ինչը ձեզ ենք տալիս, ընդունեք, վերցրեք, սովորեք, նորից վերադարձրեք մեզ, մենք նորից ավելի մեծ ձեզ կտանք, դուք նորից վերադարձրեք մեզ, սիրում ենք ձեզ։ Շնորհակալ եմ ինձ տրված հնարավորության համար, շնորհակալ եմ կրկին ու կրկին մեր խուլերի խնդիրները բարձրացնելու համար, նաև ճանաչողությունը որպես խուլերի համայնք, որպես խուլ մարդկանց, որոնք Հայաստանում դրա ամբողջ 1%-ն են կազմում, բնակչության, կուզեի կոչ անել ծնողներին։ Սիրելի ծնողներ, ավելի շատ համայնքային այդ համայնքներում ապրող, ավելի շատ մարզերում ապրող ծնողներին կուզեի դիմել։ Երբեք չմտածեք, որ ձեր երեխաները եթե խուլ են, խնդիր ունեն, լսողության խնդիր ունեն, իրենք չեն կարող։ Ուղղակի խնդրում եմ, շատ խնդրում եմ, բերեք դպրոց։ Ուղղակի իրենց ուսումի տվեք։ Ու մի արգելեք խոսել ժեստերի լեզվով։ Ժեստերի լեզուն իրենց մայրենի լեզուն է։ Թողեք թող երեխաները ինքնահաստատվեն, թողեք թող կայանան, թող ամուր կանգնեն իրենց ոտքերի վրա, խնդրում եմ տվեք կրթության, մի տանջեք իրենց, մի դրեք, որ գնան հողագործ դառնան կամ ուրիշի ոտքերի տակ ծառա, թող սովորեն, դուք կտեսնեք, որ իրենք կդառնան շատ լավ մարդիկ, ուղղակի հնարավորություն տվեք իրենց սովորելու, մի ասեք, վայ խուլ է, եթե չի լսում, չգիտեմ, ակադեմիկոս չի դառնալու, ոչ ինքը դառնալու է ակադեմիկոս, ինքը կընդունվի բուհ, ինքը վաղը ձեզ կպահի, հաստատ համոզվեք, խնդրում եմ կրթության տվեք, ուղղակի խնդրում եմ տվեք կրթության, բերեք մեր դպրոց։